Ճիշտն ասած, ամենևին չէի ցանկանա այսօրվա մեր հանդիպմանը այս հարցերի մասին խոսել, բայց հանգամանքները հանգեցրին այն բանին, որ ես ստիպված եմ արձագանքել վերջին մեկ շաբաթվա տեղի ունեցած այն իրողություններին, որոնք անմիջականորեն վերաբերում են եւ այս մեր հաղորդմանը եւ ինձ։ Բանն այն է, որ նախորդ հաղորդման ժամանակ, երբ որ երևույթները քննարկելիս, ես նկատեցի, որ Լուսավոր Հայաստան կուսակցության քարոզարշավում տեղ են գտնում նաև ոչ ցանկալի երևույթներ եւ նշեցի առանց անունները տալու, որ այդ կուսակցության ջատագովներից մեկը վիրավորելով Վանաձորի բնակիչներին անվանել է, անվանարկել է նրանց վատ բառերով եւ արձագանքել է նրան մեկ ուրիշ մեկը, ով նաեւ այդ ավական ու ցուցակի անդամության տեխնացու է, անվանելով ժողովրդին ամբող, ընդամենը նկատեցի, որ չի կարելի մարդկանց այդպես համատարած վիրավորել եւ ակնկալել հետո նրանցից ձայն։ Անմիջապես սկսվեց մի մեծ աղմուկ, հատկապես սոցցանցերում, նույնիսկ թեև ես անուններ չէի ասել, անմիջապես սկսեցին ասել, որ մենք նկատեինք ունեցել միայն այն հատվածին, ովքեր ընտրակաշարք են վերցնում, եւ ոչ ամբողջ ժողովրդին, եւ այլն, եւ այլն։ Նույնիսկ հերթը հասավ նրան, որ սկսեցին խոսել, բա իբրև թե եթե դուք այդքան, պարոն Խալաթյան, շատ օբյեկտիվ մարդ եք, ինչու՞ չեք խոսում կոռուպցիայի մասին, կաշառակերության մասին, չգիտեմ, ընտրակաշարքների մասին, եւ այլն, եւ այլն։ Եվ քանի որ դա ուղղակի ակնարկ էր այս հաղորդմանը, ես ստիպված եմ հիմա պատասխանել, նկատելով անշուշտ, որ նման դեպքերում, երբ որ զանգվածային լրատվամիջոցները այս կամ այն հարցին ճիշտ կամ սխալ բան են ասում, դրա համար օրենք կա, կամ հերքում են դիմելով տվյալ լրատվամիջոցին եւ տվյալ հեղինակին, եւ կամ գուցե արդարանում կամ բացատրում։ Ես էլ սպասում էի, թե կուսակցության ղեկավարը կամ այդ կուսակցությունից առաջադրված համար մեկ թեկնածուն պետք է որ հետևություններ հանգեին դրանից, բայց հետևությունը եղավ այն, որ նույնիսկ հեգնական, այսպես ասած, սուր հեգնությամբ, իրոնիայով սկսեցին վերաբերել եւ հաղորդմանը, եւ իմ անձին։ Շատ ներողություն եմ խնդրում անդադ իմ անձին ասելով, որտեղ ի վերջո պատմությունը հետեւյալն է, ի վերջո առաջին թիրախնդրելով ինձ, առաջինը ինձ նկատի չունեն անշուշտ, այլ իրենց հետ մրցակցող ամենակարևոր ուժերից մեկին։ Գիտեք, հարգելի բարեկամներ, ինձ թվում է ձեր հաշվարկը մի քիչ ճիշտ չէ։ Բանն այն է, որ իրոնիան լինելով երգիծանքի ժանր, դա իմ բնագավառն է եւ պետք չի այդ բնագավառում գալ եւ, ինչպես ժողովուրդն է ասում, սատանայի մայլենքյան դրբաց խաղալ։ Դա մեկ։ Երկրորդը, եթե այս հաղորդման մասին ունեք դիտողություններ, ապա ես ասեմ, որ մինչ այս քարոզարշավը, իդեպս արդեն 31-րդ հաղորդումն է, աղբահանության մասին խոսել ենք 3 անգամ, բարեկարգման, անբարեկարգ վիճակի մասին Վանաձորի 2 անգամ, մեր կյանքում տեղ գտած այդ ահավոր չարիքի, կոռուպցիայի, թալանի մասին խոսել ենք 3 անգամ, Եվրամիության մասին, որ 5-րդ շարասյուն է գործում Հայաստանում, նաև Վանաձորում, ովքեր բերում են եվրոպական ոչ թե արժեքներ, այդ թափոնները, այդ այլասերությունները, հոմոսեքսուալությունը, աղանդները, այդ մասին խոսել ենք 2 անգամ, ընտրությունները էթիկապես ճիշտ տանելու մասին եւս 2 անգամ, եւ այլն։ Այն ժամանակ ոչ մի արձագանք չկար, բայց հիմա, երբ որ հանկարծ նույն այդ թեմաները շշափում են, մարդիկ, չգիտեք ինչու, էլի ժողովուրդը կասեր, հուշտրիկություն են ցուցաբերում։ Տեղին է ասել, եթե սող չեք կերել, ինչու է ձեր սիրտը մռմռում, ինչ է պատահել։ Հետո սա քաղաքական հաղորդում չէ, երևույթները, որ նկատում են մեր կյանքում, ես փորձում եմ վերհանել եւ ասել իմ կարծիքը,
դիմելով անշուշտ հանդիսատեսին, թե դա տեսեք ինքներդ, կամ սխալ է, կամ ճիշտ, բայց չէ, պետք է անպայման այս քարոզարշավում ամենից ծառայեցնեն իրենց շահերին եւ հատկապես սոցցանցերում, որովհետեւ այդ Facebook կոչվածը միայն երիտասարդներ են որպես կանոն մտնում, բանավիճում եւ այլն։ Այնինչ այս հաղորդումը ես շատ լավ գիտեմ, որ լսարանում ոչ միայն երիտասարդներ են, այլև ազգաբնակչության տարբեր խավի եւ տարբեր տարիքի մարդիկ։ Լուսավոր Հայաստանը, դե որ ինձ քաշում է քաղաքականության մեջ, ես ստիպված եմ ասել, դարձյալ ինձ քաղաքական գործիչ չկարծելով, որովհետև ես ընդամենը իմ նախընտրած կուսակցության շարքային անդամն եմ։ Եվ հա Լուսավոր Հայաստանը, հարգելի բարեկամներ, մինչև քարոզարշավը եւ հիմա էլ անընդհատ պնդում է, որ հանրապետական կուսակցության կողմից առաջադրված այդ թիմի գլխավոր մրցակիցն ինքն է եւ պարտադիր պետք է հաղթի։ Գիտեք, դրանով նախնանս եմ ասում եմ մյուս 6 կուսակցությունների դերը, վիրավորելով նրանց։ Ուրեմն նրանք այնքան չեղան, որ մրցակից համարվեն, ամենաուժեղն իրենք են։ Մյուս կողմից բարձրացնում են իրենց դերը, թե տեսեք, մենք թեպետ նոր ենք սկսում, նոր կուսակցություն ենք, այնպիսի թափով ենք գալիս, որ հիմա պարտության ենք մատնելու, եւ այդ ընթացքում անընդհատ պետք է շեշտեն հանրապետական այն բոլոր պրոբլեմները, հանրապետություն տեղ գտած այս բոլոր ստվերուտ երևույթները, որով մեր կյանքում կան, եւ ինքս էլ հանդիսատեսը լավ հիշում է մեր հերոսադիտողը, որ այդ մասին խոսել ենք։ Բայց այդ ամենի չվերագրել գալ Մամիկոն Ասլանյանին եւ նրա թիմին, պարզապես ծիծաղել է այն էլ քաղաքային ընտրություններում։ Ամեն մի քաղաքական ուժ այս ընթացքում իր ուժերու չափով ընտրաշավ է անում, եւ պետք է ասել, ի տարբերություն Լուսավոր Հայաստանի, բավականին արժանապատիվ կերպով քննադատում է, իր ծրագրերն է ասում այս կամ այն հարցի մասին, իր կարծիքն է ասում եւ այլն։ Բայց Լուսավոր Հայաստանը նախընտրում է ոչ միայն այդ հանդիպումներում խոսել, այլև սոցցանցերում ամեն ինչ անել, որպեսզի անթատ կրակի տակ պահի հատկապես հանրապետական կուսակցանը սատարող երիտասարդներին, եւ ստացվել է մի սոցցանցային ճակատամարտ։ Նախ ասենք, որ քաղաքական բոլոր ուժերի թիմերն էլ լավն են, վատը չեն։ Ես նայելով այդ ցուցակը, ում որ գոնե ճանաչում եմ, գիտեմ, որ բոլորն էլ հայրենասեր մարդիկ են։ Ամեն մեկի իր կարողության չափով ձգտում է այս քաղաքը բարեկարգված տեսնել, մաքուր տեսնել, կանաչապատ տեսնել եւ այլն։ Բայց երբ որ Լուսավոր Հայաստանը առաջինը հենց իմացավ, կամ առաջինը, երբ որ Մամիկոն Ասլանյանն էր, որ ասաց, պետք է հետևել սանիտարային բարեկարգմանը, անմիջապես ասացին, դու քաղաքական ուժ ես ներկայացնում, դա քաղաքականություն չէ, քաղաքական դաշտում պետք է լինի։ Բայց եկեք տեսեք, որ բոլոր ուժերները այսօր խոսում են, քաղաքի եւ սանիտարիան պետք է բարելավի եւ բարեկարգվի եւ այլն եւ այլն։ Այսինքն մեր խնդիրը դա է, անկախ նրանից, թե քաղաքական ինչ ուժ ես դավանում, համախմբումը լինի, դաշնակցությունը լինի, չգիտեմ, Լուսավոր Հայաստանը լինի, թե հանրապետական կուսակցության թիմը, անշուշտ պետք է անեն այն բոլորը, ինչ որ մենք ենք պահանջում, մենք Վանաձոր քաղաքի բնակիչներս, որի կարիքն ունենք։ Գալով թիմի մասին, ապա հանրապետական կուսակցության կողմից առաջադրված ավականու անդամների թիմը թողնելու, ես ոչ մեկի չեմ ուզում վիրավորել, հանրահայտ մարդիկ են, երիտասարդներ են, բոլորը կրթված, բոլորը կյանքի փորձ ունեցող, արդյոք պետք է անընդհատ գալ, ինչպես սպորտային լեզվով են ասում, գոտկից ներքև խփել։ Չէ՞ որ այդ գոտկից ներքևի տեղը մենք էլ գիտենք ի վերջո, եւ կարող ենք այնպես խփել, որ դարձյալ սպորտային լեզվով ասած, նոկդաուն լինի, եւ ոչ թե նոկաուտ, նոկաուտի չենք հասցնի իհարկե, հարցը դա չի։ Շարունակենք, թե էլ ինչ մեթոդներ են դիմում։ Սանիտարիան բանը մի կողմ, հիմա էլ մատի փաթաթան են արել, թե արդեն ընտրակարաշարք է բաժանում, հարգելի ընկերներ, ինչ ընտրակարաշարքի մասին է խոսքը, այդ երևույթը եղել է մեզանում, եւ ես ահով եմ ասում, չէի ուզենա, կարող է եւ կրկնվել, հիմա էլ էկոխտարիել չգիտեմ երբ էլ,
բայց այսօր ես չեմ տեսել մի դեպք, որ իսկապես ընտրակաշարք տա որևէ միկուսակցություն, առավել ևս Մամիկոն Ասլանյանի թիմը։ Եվ ինչպես են ուզում ապացուցել այլ ընտրակաշարքը, որ 160 միլիոն դրամը, որ կառավարությունը տվել է մեր քաղաքային իշխանություններին, դա միտումնավոր հիմա է տրվել, քանի որ դա դիտվում է ընտրակաշարք։ Տարածքային նախարար պարոն Լոքյանն էլ վերջերս ասաց, որ այդ 160 միլիոն դրամի 60 միլիոնը դա իրապես այն գումարն է, որ քաղաքապետարանի ոչ ճիշտ աշխատանքով, թե թերացմամբ, թե օբյեկտիվ պաշարներով գոյացել է վարձավճարները չհավաքելուց, իսկ 100 միլիոնի պակասորդը առաջացել է այն բանից, որ աշխատավարձերը բարձրացան և էլեկտրաէներգիան թանկացավ։ Պետությունը պարտավոր էր այդ գումարը տալու մեր քաղաքային իշխանություններին և տվել է։ Տվել է, որովհետև գրադարանները, հորովել համույթը և մյուս բոլոր հիմնարկները, ովքեր աշխատավարձ են ստանում և ենթակայություն ունեն քաղաքապետարանից, պետք է ռոճիկ ստանան, մարդիկ ամիսներով չեն ստանում։ Ինչ ընտրակաշարք, մարդուն ինքն իր ռոճիկը տալը դուք համարում եք ընտրակաշարք։ Դա էլ մի կողմ, գազալցակայաններում, ինչ-որ մի քանի գազալցակայանում էժան են, 10%-ով էժանացրել են գազը, կաշառում են վարորդներին, ծիծաղելի է։ Ուրեմն սեփական ավտոմեքենա ունեցող, ջիպ, չգիտեմ, Մերսեդես վարող կամ այլ մեքենա վարող վարորդը կաշառվեց այն բանով, որ 18-20 դրամով պակաս են հաշվում գազալցակայանում։ Մարդը իր սեփական գործը ամեն անգամ էլ կարող են այս կամ այն դեպքում ակցիա անել։ Այլ բան է, եթե չգիտեմ, ծիծաղելի է, ընտրակաշարքը նա է, երբ որ այնպիսի գումար ես տալի, որ գոնե մի քիչ աչքին մարդու երևա։ Ընդհանրապես հետաքրքիր բան է կատարվում, երբ որ այդ 160 միլիոնի պատմությունը նոր էր ծագել, Լուսավոր Հայաստանի կուսակցության ղեկավարը շտապեց ասել, թե ինքը միջնորդել էր կառավարությանը, բայց երբ որ տարածքային նախարարը հետագայում լրատվամիջոցներով էլ ասվեցին, որ դա ի վերջո օրինական ձևով տրված է որպես աշխատավարձի և պարտքերը փակելու համար, սկսեցին քննադատել, թե ընտրակաշարք է, այնպես ինչպես օրեր առաջ քիմիագործների աշխատավարձի պահով, այո, կուսակցության ղեկավարը պարոն Մարուկյանը հանդիպել էր քիմիագործներին, հայտարարեց, թե ինքը այնպես արեց, միջնորդեց, որպեսզի քիմիագործները աշխատավարձ ստանան, հաշվի չառնելով, որ ի վերջո քիմիագործները իրականում աշխատավարձ մի քանի անգամ իրենց ուշացած աշխատավարձ ստացան այն բանից հետո, երբ որ դիմեցին Լոռու մարզպետին, և հարցը Լոռու մարզպետը բարձրացրեց ոչ միայն կառավարությունում, այլև անձամբ նախագահի մոտ։ Սոցցանցերում երկխոսություն վարել է դեռ չի նշանակում ճիշտ քարոզարշավ։ Ես համենայն դեպս այդ կարծիքին եմ։ Եվ ծրագրեր ասելով, երբ որ մարդիկ ուզում են ծրագրեր իմանալ, հարգելի Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչներ, երբ որ դուք ասում եք, մենք արդյունավետ կառավարման մեթոդների և մոտեցումների ներկներ դնենք, շահերի բախումների հնարավորությունը բացառող մեխանիզմներ և այլն, բարի եղեք բացատրել, ինչ է նշանակում արդյունավետ կառավարման մեթոդներ, գեղեցիկ խոսքերով չի լինում, և այդ մեթոդները հասկանալի չեն ժողովրդին ի վերջո։ Բերեք ձեր ծրագիր, ինչպես մյուս քաղաքական կազմակերպություններն անում, կոնկրետ ասեք, Վանաձոր քաղաքն այսօր այսպիսին է, վաղը ահա այսպիսին կլինի, թե չէ հո սպառնալով, հոխորտալով չի։ Ես ակամա հիշում եմ իմ դասախոսներից մեկին, լուսահոգի Ռաֆայել Հարությունյանին, ով մի անգամ այդ հոխորտանքի սպառնանքի առումով, երբ որ մեզ բացատրում էր Սասուցի Դավիթ Էպոսը, եկավ լսարան, կանգնեց և պաթետիկ ասաց. Կոզբադինը գալով Հայաստան հայտարարեց, թե Դավթին հում-հում կուտի, բայց որտեղից կսկսի ուտել, դա չի ասում, նույն օրն է կգնում, այդպես չի կարելի։ Լավ, ինձ համար ճիշտ ասած այդքան էլ հաճելի չէր այս ուղղությամբ տանել մեր այսօրվա զրույցը, հարգելի հեռուստադիտող, բայց քանի որ ուղղակիորեն այս հաղորդմանն էին նրանք, այսպես ասած, ուզում ներք հաշել քաղաքականության մեջ, ես փորձեցի կարճ ժամանակամիջոցում ուղղակի դրույթներ ասել, իսկ եթե հարկ լինի, ես պատրաստ եմ ցանկացած հարթակում բանավիճել այդ ընկերների հետ, չէի ցանկանա մթագնել մեր օրը նմանօրինակ
փոխադարձ վիրավորանքներով, ասեմ միայն, որ անկախության օր է գալիս, բոլորիս անկախության տոնը շնորհավոր լինի, և հիշեք, բոլորս ենք ասում, այս քաղաքում դեռ մենք ապրելու ենք, և ով գիտե, վաղը գուցե մրցակից կուսակցությունների այս հզոր մրցակիցները, որ իրար վիրավորում են, չգիտեմ ինչ, մեկի երեխան սիրահարվի մյուսին ու խնամ յանան, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։